Պարզախոսներին մի քիչ նուրբ վերաբերվեք։ Պետական գույք է ի վերջո։ Մեծարգո պարոն վարչապետ, Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, քննարկում ենք 2026 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագիծը եւ ըստ էության այս խոսակցությունը այն մասին է, թե մենք ոնց ենք ծախսում մեր բոլորի փողը, մեր ժողովրդի փողը։ Հա, թվերից անդին կա քաղաքական մտածողության, քաղաքական արժեբանության հարց, որի համատեքստում մենք հասկանում ենք մի իշխանությունը ոնց է ծախսում փողը, մյուս իշխանությունը ոնց է ծախսում եւ քաղաքական բանավեճի այս մթնոլորտում ես մինչեւ կանցնեմ, թե մենք ինչպես ենք ծախսում, ուզում եմ հիշել մեր ընդդիմության առաջնորդներից մեկի՝ Սերժ Սարգսյանի վերջերս հնչեցրած միտքը, որտեղ նա բողոքում է, ասում է. 20 աշակերտ ունեցող դպրոցի վրա 2 միլիոն փող են ծախսում։ Հասկանում եք, Սերժ Սարգսյանը, եւ սա միայն Սերժ Սարգսյանը չէ, Սերժ Սարգսյանը դա հավաքական Սերժն է։ Հայաստան դաշինքն էլ է հավաքական Սերժը, հավաքական Սերժ, հավաքական Քոչարյան, իրենք այդ մտածողությունն են։ Ասում է 20 երեխա ունեցող դպրոցի համար 2 միլիոն փող են ծախսում։ Մենք էլ ենք նույն բանն ասում։ Մենք ասում ենք 20 երեխա ունեցող դպրոցի համար 2 միլիոն փող ենք ծախսում։ Նույն բանն է։ Նկատում եք, չէ՞, շեշտադրումն է ուրիշ։ Հավաքական Սերժն ասում է, արա 20 միլիոն դոլար, 20 երեխու համար 2 միլիոն են ծախսում։ Մենք ասում ենք 20 երեխու համար 2 միլիոն ենք ծախսում, որովհետև Սերժի համար, հավաքական Սերժի համար 20 երեխեն կորած բան է։ Սերժն ասում է, դրա տեղը կարելի է մի հատ բիզնես ստեղծել։ Որովհետև այդ դպրոցի մեջ Սերժը փայ չունի, բայց բիզնեսի մեջ կարա ունենա, չէ՞։ Սերժը այդ դպրոցի շահառուն չի, հո չի գնալու նստի սովորի։ Չնայած չէր խանց։ Սերժը չի գնալու, չէ՞, մտնի այդ դպրոց, դուռը բացի, նստի նստանին եւ սկսի այբուբենը սովորել։ Չնայած չէր խանգարի։ Որովհետև այդ նույն հարցազրույցի ժամանակ Սերժ Սարգսյանն ասում է, ես կրթությանը հո դեմ չեմ, արա։ Մտ ուշադիր եղեք, է, ասում է, ես կրթությանը դեմ չեմ, է, արա։ Ու կրթությանը դեմ չի։ Բայց պատկերացնում եք, բա որ դեմ լիներ ինչ կասեր։ Եվ սա է, դուք եք հավաքական Սերժը, սիրելի գործընկերներ։ Պարոն Խաչատրյան, հարգելի գործընկերներ, հատկապես հաշվի առնելով ձեր խաչակրած արշավանքը կրթության, կրթվել է նորաձև է շարժման նկատմամբ, ես ձեզ ասել եմ, ձեզ չի սպառնում կրթությունը, ոչ էլ նորաձև լինելը, ոչ էլ երջանկությունն է ձեզ սպառնում, պարոն Խաչատրյան, որովհետև դուք իմ կարծիքով, ոչ թե դուք անձամբ, բայց ընդհանուր ձեր հավաքական աշխարհը երջանիկ չի, դուք դժբախտ եք։ Գիտեք, խի եք դժբախտ։ Որովհետև իշխանության կորուստը ձեր համար քաղաքական իրողություն չի, անձնական դժբախտություն է։ Սերժը, հավաքական Սերժը, հավաքական Քոչարյանը, իրենք ոնց որ մեր ժողովրդի ֆանտոմային ցավերը լինեն, այսինքն այդ համակարգը, որն եղել է այդ գողապետությունը, ինքը ամպուտացվել գնացել է, բայց չէ որ դա մեր հանրության մի մասն է եղել, մեր կյանքի մի մասն է եղել։ Այդ ֆանտոմային ցավը Սերժի Քոչարյանի շուրթերով անընդհատ ոնց որ հիշեցնի մեր ժողովրդին իր մասին, էլի։ Մեկը կա քաղաքականության մեջ նոր սկսել է չոչ անել, դեռ ատամ հատիկն էլ չի եղել։ Ասում է, բանը, պետությունը դպրոց կառուցելու փոխարեն պետք է գործարան կառուցի։ Սերժի հավաքական Սերժության, Սերժի հավաքական Սերժի քաղաքական կլոններն են։ Այսինքն չի սպառնում այդ մարդկանց կրթությունը։ Եվ դրա համար է, որ իրանք դուրս են եկել խաչակրած արշավանքի բանի դեմ, կրթության դեմ։ Եվ այստեղ, օրինակ, ամենաբան առաջամարտիկներից մեկը Քրիստինե Վարդանյանն էր գնաց։ Ընդհանրապես ինձ թվում է, որ եթե դժոխքը սաունդթրեք ունենար, դա կլիներ Քրիստինե Վարդանյանի ելույթները։ Ասենք դուք մի հատ խորացեք, էլի։ Մի հատ խորացեք, հերիք չի մարդը դժոխք հանգել։ Մի հատ էլ ստիպված է Քրիստինե Վարդանյանի բան ելույթները լսել, այսինքն կասայի մեջ խառնում են իրան այդ բանի մեջ։ Ու մի հատ ու զուգահեռ հնչում է Քրիստինե Վարդանյանի ելույթները։ Ես ամեն անգամ լուրջ, ես չեմ կարողանում, հարգելի գործընկերներ, բայց ստիպված եմ։ Չկա, գնաց։ Գառնիկ Դանիելյանը ասում է, մենք ենք փրկել Ոսկեպարի եկեղեցին։ Ես հիշում եմ այդ ժամանակ այն հայտնի Գառնիկալացը։ որ հնչում էր ամբողջ հանրապետությունը, ոսկեպարի եկեղեցին տալիս են Ադրբեջանին, ոսկեպարի եկեղեցին տալիս են։ Հիմա ոսկեպարի եկեղեցին ոչ միայն Հայաստանում է, սահմանազատված պետական սահմանից այս կողմ ոսկեպարի եկեղեցին վերանորոգվում է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի հաշվին։ Այ դրա վրա ենք նաև մեր փողը մենք ծախսում, ինչի վրա որ չեն ծախսել ու չեն հասկանա հավաքական Սերժի ներկայացուցիչները։ Բերքաբերում մենք նախորդ շաբաթ եղանք Տավուշի մարզում եւ Բերքաբերում խոսվեց շատ այս օրերի ընթացքում։ Բերքաբերում մինչեւ 2023 թվականը եղել է մոտ 120 տուն, կառավարության 16+5 21 միլիոնի ծրագրով Բերքաբերում հավելյալ շուրջ 100 տուն է կառուցվել, այսինքն հասկանում եք կրկնապատկվել է։ Բայց հավաքական Սերժը սա չի հասկանա, որովհետեւ ինքը դրա մեջ փայ չունի։ Հո չի գնալու Բերքաբերում ապրի։ Հո չի գնալու Կիրանցի դպրոցում մտնի եւ այդ դպրոցում սովորի։ Ոչ էլ Սերժի երեխեքը թոռներն են գնալու Կիրանցի դպրոցում սովորելու, որովհետեւ իրանց երեխեքն ու թոռները գնում են Միացյալ Նահանգներում են ծնվում։ Որ երբ որ պատերազմ լինի, իրանց երեխեքը չգնան ու սահմանը չպահեն։ Բայց զատո պարոն Խաչատրյանը կգա այստեղ եւ այս կասի բան, մարտունակ բանակ, պաշտպանունակ բանակ։ Այդ ուրիշ երեխեքի կյանքի հաշվին դες լավ մարտունակ բանակ եք սարքել, բա սարքեիք։ Ինչի վրա ենք մենք փողերը ծախսում, շատ եք խոսում արտաքին քաղաքականությունից, դիվանագիտությունից։ Դուք, պարոն Խաչատրյան, ես ինչքան գիտեմ, բանում Միացյալ Թագավորություններում կրթություն եք ստացել։ Դուք ձեր իշխանության ժամանակ եղել եք Լոնդոնում մեր դեսպանությունում։ Եղել եք։ Չեք ամաչել։ Դուք չեք ամաչել այդ դեսպանության շենքից։ Ամաչել եք, չէ՞։ Ա, ես տեսնում եմ, որ դուք դա ձեր իշխանության դեմքն ա եղել։ Այ որ նայել եք եւ ամաչել եք, դուք ինքներդ ձեզանից եք ամաչել։ Պարզապես ես եմ հիմա դրա մասին արձանագրում։ Իսկ այսօր մեր ժողովրդի փողերով մենք Միացյալ Թագավորություններում մի ֆանտաստիկ դեսպանության շենք ունենք, որտեղ որ, որովհետև երբ որ բրիտանացի պատգամավորը կամ պետական պաշտոնյան գալիս մտնում է այն դեսպանություն եւ այս դեսպանություն, ինքը պատկերացում է կազմում նաեւ մեր արտաքին քաղաքականության մասին։ Ինքը ուզում է հասկանա, ինքը հասկանում է այս երկիրը ընդհանրապես իր առջև ինչ նպատակ է դրել, ինչ նպատակ է հետապնդում։ Որովհետև խորդանոց մտնելուց դու հասկանում ես, որ այս մարդիկ խորդանոցի նպատակ են իրենց առջև դրել։ Իսկ այդ նախորդ դեսպանությունը ուրիշ ձև դժվար էր, շենքը դժվար էր ուրիշ ձև պատկերացնել։ Նույնը վերաբերում է Փարիզում մեր նոր գնաց դեսպանությանը եւ այսպես շարունակ։ Այս սրա վրա ենք մեր փողերը ծախսում։ Ինձ համար ընդհանրապես մեր կառավարության գործունեության ամենա այսպես շռնդալից որակումներից մեկը գիտեք որն ա եղել, որքան էլ որ զարմանալի չլինի։ Երբ որ ամիսներ առաջ բացահայտվեց այդ ահաբեկչության փորձը եւ հրապարակվեց նաեւ այդ ձայնագրությունների սղագրությունը, այնտեղ խոսակցության մեջ այն որ ասում է, այնքան գործ կա այս երկրում, կարծեմ Սյունիքի մարզի մասին է խոսակցությունը գնում։ Ասում է, այնքան գործ կա, բոլորը աշխատանք ունեն, հնարավոր չի այս մարդկանց փողով բերել մասնակցեն, այս մեր ներգրավել փողով այս տերորիստական գործողությունների մեջ, հասկանում եք։ Ահաբեկչության կազմակերպիչները բողոքում են, որ մարդիկ գործ ունեն։ Դրա համար հնարավոր չի իրանց փողով բերել, ահաբեկչություն անել եւ դառնան տաշեղը այդ կրակի մեջ որ գցեն։ Հասկանում եք։ Սա է լավագույն ապացույցը կառավարության գործունեության, նախորդ տարվա բյուջեի, հաջորդ տարվա բյուջեի։ Տիկին Գրիգորյանն ասում է, դուք ինչ հավելյալ արժեք եք ստեղծել։ Այ ինչ հավելյալ արժեք եք դուք ստեղծել, եւ հետո ասում է, հա, հիմա դուք կասեք դպրոց, բայց դպրոցը սենց, բայց դպրոցը նենց, դուք կասեք ջրամբար, այսինքն ես հասկանում եմ, դուք հիմնականում ուզում եք նյութական բաներ, որ դա եւ դա շատ կարեւոր է, իհարկե, որ լինի, որ շոշափել լինի, որ կարողանաս շոշափես, գնաս, նստես, ուտես, նյութական։ Բայց ես օրինակ ուզում եմ խոսել մի բանի մասին, որը առաջին հայացքից այդքան նյութական չի, բայց նաև մեր բյուջեների դրսևորումը դրա մեջ է կայացել, դա ժողովրդավարությունն է։ Քանի որ մենք քննարկում ենք այս կառավարության 5-րդ տարվա, այսինքն բյուջեն, մենք կարողացել ենք պահպանել, պաշտպանել եւ ինստիտուցիոնալիզացնել ժողովրդավարությունը Հայաստանում։ Այո, դուք ժողովրդավարությունը չեք կարող շոշափել եւ չեք կարող ուտել։ Բայց ժողովրդավարությունը կարևորագույն համակարգ է, որը հնարավորություն է տալիս, որ մենք այդ երջանկության պայմանները ստեղծենք, պարոն Խաչատրյան, որովհետեւ երջանկությունն ի վերջո սուբյեկտիվ զգացողություն է։ Մեր նպատակն է, որ մենք օբյեկտիվ պայմաններ ստեղծենք, որ մարդը այդ սուբյեկտիվ երջանկությունը զգալու հնարավորություն ունենա։ Հավաքական Սերժի եւ Քոչարյանի աշխարհում այդ օբյեկտիվ պայմանները չեն եղել։ Մեր քաղաքական համակարգում մենք այդ օբյեկտիվ պայմանները ստեղծել եւ ստեղծելու ենք։ Հարգելի գործընկերներ, քանի որ ժամանակը ավարտվում է, ես ուզում եմ ասել, որ Քաղաքացիական պայմանագիր խմբակցություն, իհարկե մենք այս նիստերում չենք քվեարկելու բյուջեի նախագիծը, բայց ուզում եմ ասել, որ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը բնականաբար հավանություն է տալու այս բյուջեի նախագծին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Կոնջարյան։